Ողջույն, եթերում Ամերիկայի ձայնն է, սիրելի բարեկամներ, եւ ձեզ կրկին ողջունում է Ինեսա Մխիթարյանը։ Նախ առաջարկում եմ ծանոթանալ մեր այսօրվա հաղորդման կարևոր թեմաներին։ Հայ էթնոերաժշտագետ Լեո Սարգսյանը թոշակի անցավ։ Թվային կոմիքսները քայլում են ժամանակին համընթաց։ Ամերիկյան գնչուների մշակույթն ու կենսակերպը։ Արգո Լրտեսական դրաման դուրս եկավ ամերիկյան կինոէկրանին։ We're responsible for these people. I'm responsible. Սոցիալական կայքերը մեծապես փոխել են քաղաքական դաշտն ու ընտրական գործընթացը։ Այսօր ընտրողը կարող է արագ եւ առանց մեծ ջանքերի ստանալ տեղեկատվություն, իսկ Twitter-ի կամ Facebook-ի միջոցով հայտնել իր տեսակետները։ Որքանով է դա ազդում ամերիկյան նախագահական ընտրարշավի վրա։ Պարզենք տեսանյութում։ Ուսանողուհի Քելի Բոլթոնը իր համակարգչով դիտում է փոխնախագահների հեռուստաբանավեճը միաժամանակ նորություններ ստանալով ոչ միայն լրատվամիջոցներից, այլ նաև իր հեռախոսով։ Հետաքրքիր է հետևել քաղաքական գործընթացներին անմիջապես դրանց կատարվելու պահին։ Հետաքրքիր է հետևել հարցումներին, իմանալ, թե ինչ արձագանք է ստանում այս կամ այն ուղերձը։ Իսկ այս ինֆորմացիան նա ստանում է իր հեռախոսով, Facebook-ի կամ Twitter-ի միջոցով։ Փյու հետազոտական կենտրոնի համաձայն նախագահական քաղաքական հեռուստաբանավեճերը դիտելիս ընտրողների մեծամասնությունը այն դիտել է միաժամանակ հետևելով Facebook-ում կամ Twitter-ում հայտնվող կարծիքներին։ Բանավեճը դիտելիս մենք միաժամանակ գրանցում էինք մեր մեկնաբանությունները եւ կարծիքները, խոսվող այս կամ այն խնդրի մասին եւ մաս կազմում այս կայքեջում միաժամանակ ընթացող կարծիքների փոխանակմանը։ Twitter-ի աշխատակից Ադամ Շարփը նշում է, որ Twitter-ի հաղորդագրությունների թիվը 1 րոպեում 1000-ից հասել է 100,000-ի հեռուստաբանավեճերի ընթացքում։ Հաշվեց տարիներ առաջ մարդիկ սպասում էին առավոտյան թերթերին իմանալու, թե ինչ է կատարվում ընտրարշավի ընթացքում։ Այսօր նրանք տեղեկանում են տեղի ունեցածի մասին անմիջապես։ Մերել Հանսենը 70 տարեկան է, նա 1960-ականներից սկսած հետևել է բոլոր ընտրական բանավեճերին։ Նա նշում է, որ նա խնդրում է իր տեղեկությունները ստանալ թերթերից եւ չի ծրագրում Twitter-ից օգտվել։ Եթե ցանկանում եք ինձ հետ խոսել, զանգահարեք ինձ, ես չեմ սիրում հաղորդագրություններ։ Ուսանող Քենյեն Քուքը ընդունում է այս տեսակետը։ Իհարկե տարեց մարդկանց համար տեխնոլոգիաներից օգտվելը հեշտ չէ։ Ծնողներս անգամ չգիտեն iPhone-ից կամ Facebook-ից օգտվել։ Դրանցից անշուշտ օգտվում են մեծամասամբ երիտասարդները։ Սակայն տարեցներից կամ գոնե միջին տարիքի մարդկանցից շատերը արդեն իսկ օգտվում են Facebook-ից եւ այլ սոցիալական կայքերից, ինչը նշանակում է, որ մեր ժամանակների քաղաքականությունը պետք է այլ կերպ կերտվի։ Ամերիկայի ձայն հեռուստահանդես։ Washington Post-ը նրա մասին գրել է մարդ, ում կյանքը լեգենդ է հիշեցնում։ Շուրջ կես դար Ամերիկայի ձայնում աշխատելուց հետո թոշակի անցավ էթնոերաժշտագետ ազգությամբ հայ Լեո Սարգսյանը, Ամերիկայի ձայնին թողնելով իր ստեղծած աշխարհի ամենաեզակի էթնիկ երաժշտության գրադարաններից մեկը։ Երաժշտության ժամ Աֆրիկայի համար հաղորդումը Ամերիկայի ձայնի ամենահին եւ սիրելի անգլերեն լեզվով երաժշտական ծրագրերից է։ Հաղորդման հեղինակն ու հիմնադիրը ազգությամբ հայ էթնոերաժշտագետ Լեո Սարգսյանն է։ Նա շուրջ կես դար աշխատելով Ամերիկայի ձայնում թոշակի անցավ 91 տարեկան հասակում, ետևում թողնելով իր ստեղծած էթնիկ երաժշտության եզակի գրադարանը։ 1961-ին Միացյալ Նահանգների լրատվության գործակալության ղեկավար Էդվարդ Ալմարոն Աֆրիկա կատարած իր առաջին այցի ժամանակ եկավ ինձ տեսնելու իմ բնակարանում։ Նա ասաց, որ կցանկանար, որպեսզի ես վերադառնամ Միացյալ Նահանգներ եւ աշխատանքի անցնեմ Ամերիկայի ձայնում։
1965-ին եթեր դուրս եկավ իմ հեղինակած հաղորդումը, որը կոչվում էր «Երաժշտական ժամ Աֆրիկայի համար»։ Իմ նպատակն էր լսարանին ներկայացնել էթնիկ երաժշտություն, որը հավաքագրել էի իմ երկար ճանապարհորդությունների արդյունքում։ Հասկացել էի մի բան, որ աշխարհի բոլոր ծայրերում բնակվող տարբեր արմատներից եկող մարդկանց մասին ամենագունեղ եւ բնական գույներով կարող է խոսել միայն երաժշտությունը։ Լեո Սարգսյանը անձամբ ձայնագրել է շուրջ 10,000 երաժիշտների աշխարհի խուլանկյուններում, որոնց երաժշտությունը հավանաբար կմոռացվեր։ Սակայն այս չափազանց հմայիչ եւ կենսուրախ մարդուն հաջողվել է ստեղծել էթնիկ երաժշտության աշխարհի ամենաեզակի հավաքածուներից մեկը։ Washington Post-ում Լեո Սարգսյանի մասին տպված հոդվածը գրում է, որ Լեո Սարգսյանի կյանքը վայել է կենթանի լեգենդի։ Աֆրիկյան երկրներում նա հակամայից հանդիսացել է դիվանագիտական միջնորդ աֆրիկյան տարբեր երկրների ղեկավարների եւ ամերիկյան դեսպանների միջև։ Եվ եթե անցյալում Լեո Սարգսյանին աֆրիկյան երկրներում սրտաբաց էին ընդունում իր մարդկային հմայքի համար, ապա իր երաժշտական ծրագրից հետո Սարգսյանը դարձավ կուռք աֆրիկյան լսարանի համար։ Մարդ, որը իրենց եւ աշխարհին պատմում էր աֆրիկյան երաժշտության մասին։ Սարգսյանը ծագումով Թուրքիայի հայ է, խոսում է հայերեն, արաբերեն, պարսկերեն, ֆրանսերեն, թուրքերեն։ Սարգսյանը նաև նվագում է հայկական գործիքների վրա հայկական երաժշտություն։ Նա նաև հրաշալի նկարիչ է, վերջինիս կտավները ցուցադրվել են ինչպես Միացյալ Նահանգներում, այնպես էլ եվրոպական տարբեր երկրներում։ Ասել է, թե հավատում է սիրո գոյությանը, երբ տեսնում է 90-ամյա ծերուկներին ձեռք-ձեռքի բռնած, պատանի սիրահարված զույգի հայացքով։ Նա իր կնոջ բոստոնահայ Մերիի հետ ամուսնացավ 1949-ին եւ բոլոր հարցազրույցներում հավաստում է, որ նա է, ով անվերջանալի ճանապարհորդությունների ժամանակ իրեն ոգեշնչել է եւ երջանկացրել։ Ահա այսպիսին է այս հրաշալի մարդու մասին պատմությունը, ով թոշակի անցնելով ծրագրում է շարունակել ճանապարհորդություններն ու նոր կտավներ նկարել։ Ինեսա Մխիթարյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Ամերիկայի ձայնը հաղորդում է լուրեր աշխարհի կարևոր իրադարձությունների, հայկական սփյուռքի, մշակութային, առողջապահական, տեխնոլոգիական եւ գիտական նորությունների մասին։ Դիտեք Ամերիկայի ձայնի ամենօրյա հաղորդումները Armenia հեռուստաընկերության ժամը ծրագրերում, իսկ հեռուստահանդես ծրագիրը ամեն կիրակի ժամը 17-ին։ Այցելեք ինտերնետային մերեջը կամ դիտեք հաղորդումները բջջային հեռախոսներով։ Ամերիկայի ձայն, հավաստի տեղեկատվության աղբյուր։ Կոմիքսները սկիզբ են առել Միացյալ Նահանգներում նախորդ դարի 20-ական թվականներին, ի սկզբանե դրանք զբաղեցրել են թերթերի վերջին էջերը, ինչպիսին են ժամանակակից թվային կոմիքսները։ Պարզենք տեսանյութում։ Վերջին 30 տարիների ընթացքում Լոս Անջելեսում գործող Golden Apple Comics խանութը վաճառում է կոմիքսներ մեծերի եւ երեխաների համար։ Կոմիքսները շատ չեն փոխվել, սակայն խանութի տեր Brian Leibovitz-ը նշում է, որ այժմ մի նոր շարժ է սկսվել։ Վերջին տարիների ընթացքում կոմիքսների էլեկտրոնային տարբերակները մեծ ուշադրության են արժանանում։ Շատերն այժմ կոմիքսներ ընթերցում էլեկտրոնային տարբերակով։ Comixology ընկերությունը 25,000 էլեկտրոնային կոմիքսների գրքեր է վաճառում իր կայքեջում։ Վերջին 6-ից 9 ամիսների ընթացքում մենք iPad-ի ամենամեծ շահույթ բերած appն ենք հանդիսանում iTunes-ում։ Անցյալ տարի ընկերությունը վաճառել է շուրջ 19 միլիոն էլեկտրոնային կոմիքսներ։ Այս տարի սպասվում է վաճառել 70 միլիոն։ Նույն գնով, որով ընթերցողը կգներ թղթե կոմիքսներ, այժմ գնում է դրանց էլեկտրոնային տարբերակները։ Mark Waid-ը ստեղծել է էլեկտրոնային կոմիքսների Trill Band կայքը։ Նա նշում է, որ իր կոմիքսները ստեղծված են հատուկ համակարգչային էկրանների համար։ Այս գրքերը հրաշալի դիտվում են ցանկացած էկրանի վրա, լինի դա հեռուստաէկրան, համակարգչի էկրան կամ iPad։ Դենիել Բուրվինը հիմնել է Knitted Comics ընկերությունը։ Նա ձայնային եւ շարժային էֆեկտներ է գործածում իր կոմիքսներում։ Այստեղ ընթերցողները կարող են ստանալ նույնիսկ պատմական տվյալներ տվյալ պատմության մասին։ Նա նշում է, որ վիրտուալ աշխարհը հնարավորություն է տալիս գտնել հսկայական շուկա ամբողջ աշխարհում։ Եթե մենք այս գիրքը ուղղակի տպած լինեինք թղթի վրա, ապա մեզ համար 5000 գրքի վաճառքը արդեն իսկ մեծ նվաճում կհամարվեր, իսկ այժմ ունենք հսկայական լսարան։ Թվային կոմիքսների ստեղծողները նշում են, որ կոմիքսների սիրահարները փնտրում են ոչ ագրեսիվ պատմություններ, որոնցով սովորաբար լի են ֆիլմերը եւ վիդեոխաղերը։
Լիբովից այժմ վաճառում է թվային կոմիքսներ իր ինտերնետային խանութում։ Նա նշում է, որ կա շուկա թե թղթե եւ թե էլեկտրոնային կոմիքսների համար։ Կան այնպիսի կոմիքսներ, որոնք ինձ այնքան են դուր գալիս, որ նախընտրում եմ ունենալ դրանց թղթե տարբերակները։ Մյուս դեպքերում մեծ հաճույքով ընթերցում եմ դրանք իմ iPad-ի վրա։ Դա շատ հարմար է։ Նրանք հուսով են, որ համացանցը կոմիքսները մատչելի կդարձնի նաև նոր լսարանի համար, եւ սա իհարկե կնպաստի կոմիքսների ավելի լավ վաճառքին։ Ամերիկայի ձայն հեռուստահանդես։ Գնչուներ կան աշխարհի գրեթե բոլոր երկրներում։ Շատերը կհամաձայնեն, որ գնչուները ամենաառեղծվածային էթնիկ խմբերից են։ Անդրադառնանք ամերիկյան գնչուների մշակույթին եւ կենսակերպին մեր հաջորդ տեսանյութում։ Նյու Յորքի երեքշաբաթյա գնչուների փառատոնի շրջանակներում դրոմա կոչվող այս ակումբում հնչում է միայն գնչուական երաժշտություն։ Փառատոնը ներկայացնում է Հյուսիսային Հնդկաստանից շուրջ 1000 առաջ դեպի Արևելյան Եվրոպա, Բալկաններ եւ Ռուսաստան արտագաղթած էթնիկ ցեղախմբի մշակույթը եւ երաժշտությունը։ Պրոդյուսեր Մահմեդ Դենդին նշում է, որ այս փառատոնը բոլոր նրանց համար է, ովքեր հոգով գնչու են։ Նյու Յորքի բնակիչները որոշակիորեն վարում են գնչուական կենսակերպ։ Այնպես ինչպես գնչուներն են գրում բնակություն հաստատած տարբեր երկրների մշակույթի ազդեցությունը, այնպես էլ Նյու Յորքը իր դեմքը ձեռք է բերել այստեղ բնակվող տարբեր մշակույթներից եկած ազդեցությամբ։ Գնչուական երաժշտությամբ ես ցանկանում եմ մարդկանց ներկայացնել ազատ կենսակերպի եւ ազատ ինքնաարտահայտման այս մշակույթը։ Եվ իրոք, գնչուական երաժշտության ոգին համահունչ է Նյու Յորքին։ Այս երաժշտությունը ունի մի յուրօրինակ էներգիա, որը դժվար է գտնել որևէ այլ երաժշտության մեջ։ Այն ինձ եվրոպական բլյուզ է հիշեցնում։ Փեթա Գելբարդը անց է կացնում գնչուական լեզվի, պարի եւ երաժշտության դասընթացներ։ Մենք թափառականներ չենք, հսկայական թվով գնչուներ հարյուրավոր տարիներ ապրում են մի վայրում եւ փորձում գտնել հիմնական աշխատանք։ Գնչուները հաճախ խտրականության են ենթարկվում։ Նրանց ընկալում են որպես խաբեբա, թափառական ցեղախումբ։ She just wasn't going to tell people that she's a gypsy. Ես հաճախ խուսափում եմ խոստովանել իմ գնչու լինելու մասին, քանզի մարդիկ ինձ այլ կերպ են մոտենում։ Այդուհանդերձ Նյու Յորքաբնակ շատ գնչուներ հպարտ են, որ կարողանում են պահպանել իրենց մշակույթը պարի, երգի եւ нույնիսկ գուշակությունների միջոցով։ Your own personality is basically very happy things alive. Ուր էլ գնանք, որ երկրում էլ ապրենք, մենք պահպանում ենք մեր տեսակը, մեր ավանդույթներն ու մշակույթը։ Աշխարհում բնակվում են շուրջ 12 միլիոն գնչուներ, եւ ամենուր նրանց մշակույթը եւ երաժշտությունը դառնում են տեղի կոլորիտի բաղկացուցիչ մաս։ Այդ առումով Նյու Յորքը բացառություն չէ։ Ամերիկայի ձայն հեռուստահանդես։ Participant Media ընկերությունը կանգնած է բնապահպանական խնդիրների մասին ահազանգող բազմաթիվ հայտնի վավերագրական ֆիլմերի ետևում, որոնցից են օրինակ «Անհարմար ճշմարտությունը» կամ «Ֆուդ» ֆիլմերը։ Ավելի նոր «Օազիսի վերջին ահազանգը» ֆիլմում խոսվում է ջրի աղտոտման խնդրի մասին։ Չպետք է մասնագետ լինել հասկանալու համար, որ տարայի մեջ ավելի քիչ ջուր լցնելու եւ ավելի շատ հանելու պարագայում դրա ջուրը կպակասի։ Կենսաբան Թիմ Բարնեթը նշում է, որ Կոլորադո գետը ցամաքեցման եզրին է կանգնած։ Մի լճի մակարդակը, որը լցվում է Հուվեր ջրամբարը, ամեն տարի իջնում է 10 մետրով։ Եթե այն իջնի եւս 10 մետրով, ապա այն չի կարողանա էլեկտրականությամբ մատակարարել Կալիֆոռնիան, Նևադան եւ Արիզոնան։
Ջեսիկա Յունի վավերագրական ֆիլմում գիտնականները զգուշացնում են, որ 2025 թվականին աշխարհի բնակչության կեսը չի ունենա ջուր։ Այս մասին է խոսում նաև բնապահպանության ջատագով Էրին Բրոքովիչը։ Նա էր, որ հաղթել էր Կալիֆոռնիայի մեծ գործարանի դեմ հարուցված դատը։ Ընկերությունը մեղավոր ճանաչվեց ջրի թունավորման մեջ։ Այնուհետև նկարահանվեց Էրին Բրոքովիչ ֆիլմը Ջուլիա Ռոբերտսի մասնակցությամբ, որը նրան հայտնի դարձրեց։ Don't use big words you don't understand. Ամերիկայի ձայնին տված իր հարցազրույցում Բրոքովիչը նշեց, որ ամերիկացիները պետք է զգոն լինեն։ I think the moment is here with documentaries. Այսպիսի վավերագրական ֆիլմերը անհրաժեշտ են մարդկանց իրազեկելու համար։ Մի կարծեք, որ դուք բնապահպանական ճգնաժամի մաս չեք կազմում, դուք արդեն իսկ դրա մաս եք։ Բրոքովիչը շարունակում է իր պայքարը կորպորացիաների, քաղաքական գործիչների եւ նույնիսկ ամերիկյան բնապահպանական գործակալության դեմ, իր անտարբերության համար։ Nothing. I always thought the EPA was going to be there for us. Միշտ մտածել եմ, որ բնապահպանության գործակալությունը լավագույն կառույցն է, սակայն այն անգործության է մատնված։ Նրանք ոչինչ չեն անում։ Բնապահպանության գործակալությունը հրաժարվեց մեկնաբանել այս մեղադրանքները, սակայն հավելեց, որ մեծ ջանքեր է գործադրում մաքուր էներգիայի արտադրության եւ ջրի աղտոտումից խուսափելու ուղղությամբ։ Վավերագրական ֆիլմում, սակայն Կալիֆոռնիայի համալսարանի պրոֆեսորը հայտնում է, որ ջրի աղտոտումը մեծ ծավալների է հասնում եւ սպառնում է մարդկանց եւ կենդանիների առողջությանը։ Sometimes we can spend 4 weeks without water. Այս խնդրի շուրջ նկարահանվել են նաև այլ վավերագրական ֆիլմեր, ինչպիսին է օրինակ Իրինա Սալինայի «Հոսքը մեկ է» ֆիլմը։ Սենատոր Ռոբերտ Քենեդիի որդին եւս նկարահանել է ֆիլմ այս խնդրի մասին։ Մենք շարունակում ենք կառուցել բազմաթիվ նոր համայնքներ երկրի այն հատվածներում, որտեղ ջուր չկա։ Մինչդեռ Քենեդին հավաստում է, որ նոր օրենսդրությունը կարող է կանխել այս խնդիրը, Էրին Բրոքովիչը չի վստահում քաղաքական գործիչներին։ And I have to tell you, in every community I'm involved in, it will be a mother. Ավելին ասեմ, բոլոր այն համայնքներում, որտեղ կան խնդիրներ, կլինեն մայրեր, ում երեխաները կկրեն այս խնդրի վնասները, եւ նրանք կունենան ասելիք։ Ֆիլմը հայտնում է, որ դեռ կա ժամանակ այս խնդրին զգոն մոտենալու եւ շտկելու համար։ Ամերիկայի ձայն հեռուստահանդես։ Արգո Լրտեսական դրաման դուրս եկավ ամերիկյան կինոէկրաններ։ Ֆիլմի ռեժիսորը օսկարակիր դերասան Բեն Աֆլեկն է։ Ֆիլմի մասին մեր հաջորդ տեսանյութում։ 1979 թվական, նոյեմբերի 4, Թեհրան։ Դիվանագետները չէին սպասում իրադարձությունների այսպիսի զարգացման։ 52 դիվանագետներ գերեվարվել են։ 6-ին հաջողվել է փախչել։ Նրանք ապաստան գտան կանադական դեսպանատանը։ Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական վարչության գործակալ Թոմ Մենդեսը սկսում է գերիների ազատագրման իր ծրագիրը։ They're a Canadian film crew for a science fiction movie. I fly into Tehran. We all fly out together as a film crew. Արգոն բացառիկ է, քանզի սա իրական պատմություն է։ Resume back to front. You really believe your little story is going to make a difference when there's a gun to our heads? I think my story is the only thing between you and a gun to your head. You have 72 hours. And I've never left anyone behind. Դժվար է պատկերացնել, որ Թոնի Մենդեզի նման արտաքուստ համեստ եւ հասարակ այս մարդը, ով հանգիստ կյանք էր վարում Մերիլենդ նահանգում, կարող էր կենտրոնական հետախուզական վարչության գործակալ լինել։ Overall, some of the best ideas that you see in Ֆիլմերում հաճախ հանդիպող ամենահետաքրքիր եւ անհավանական պատմությունները իրական կյանքից են վերցված։ Մենդեզին իր ծառայությունների համար շնորհվել էր կենտրոնական հետախուզական վարչության բարձրագույն պարգևը, սակայն այս փաստը չէր լուսաբանվել մինչև 1990-ականները։ You may have saved the world, but you just have to sit there and sort of Հնարավոր է, որ դու փրկած լինեիր աշխարհը, սակայն այս մասին խոսել չէր կարելի։ Եվ երկար տարիների այս լռությունից հետո Մենդեզի կերպարը ոգեշնչեց հոլիվուդյան ֆիլմի ստեղծմանը, իսկ նրա դերում հանդես եկավ Բեն Աֆլեկը։ Ամերիկայի ձայն հեռուստահանդես։ We're responsible for these people. I'm responsible. Մեր այսօրվա հաղորդումը մոտեցավ իր ավարտին, այն սակայն կարող եք դիտել նաև Ամերիկայի ձայնի կայքեջում, որի հասցեն է
3w.voanews.com շաղագից Արմենիան։ Մինչ մյուս շաբաթ, ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։ When I first got here, it was very simple, and we used all the materials from the English services. So we are a translation service. Now the time gradually changed. We started doing the TV in 1994. I think the TV program is called China Forum, which is, of course, to discuss the relationship between the United States and China. When we originate content, we originate for radio, TV, and internet. And the Chinese government, usually, they are using a lot of means to jamming us. At the present time, the Chinese government didn't block the TV signals. So we are in a planning to expanding our TV from 1 hour daily to 2 hours daily. The website, we usually, teach our viewers how to climb the wall. But, the Chinese government, they have a very strong, called the Internet Police. We don't teach our listeners or readers or viewers what is our conclusions are. We present the facts to them and let them judge by themselves. Whether it's building a more efficient grid or advancing concentrated solar, the question becomes, how do we get more of these solutions up and running? And the answer is twofold: setting standards and policies and encouraging investment. Green technology is one of the biggest investment opportunities we've ever seen. We're used to investing in billion-dollar market potentials, and here we're seeing trillion-dollar market potentials. The internet serves, maybe about 1 billion people. Electricity and fuels serve on the order of 4 billion people. The internet was kind of a sideshow compared to what we're about to see. The single biggest thing we need to do is to set ourselves challenging targets that reflect not only the ecological but the economic reality that we need to invest in our own companies, in ourselves, and to show business that our long-term goal is toward a low-carbon economy. In California, we've set emission standards for our vehicles. We've required cleaner fuels. We've also required that the energy companies generate electricity using the cleanest possible fuels. That's good policy because we all know where we're going. At the federal level, we have no energy policy. We have no requirements nationally for getting to renewable energy. And so that makes it very difficult to plan where we're going if we don't have policies. So if we can get policy right, America cannot be stopped. And we've got such amazing ingenuity here. We've got tremendous talent. I am convinced that if we can get the policy signals correct, that these problems of climate change and energy security can be solved. And I mean solved within the decade. When we say we're green investors, we're looking for those green dollar bills as our payment. We're not saying we're investing in anything because it's green and ecologically sound. That's nice. And that does play a role in that we know that those companies will have an easier time hiring employees and building their business. You do not need to be an environmentalist to see the green in green tech. The companies we've helped get started, they really are making meaningful impacts on people's lives, and so that is very rewarding as an investor. But we can't let that drive our decision making. But it definitely makes us feel better about our jobs, and we're cool with our kids again. If you want to understand the direction that this industry is headed in, you want to look at which governments are creating the infrastructure, the R&D environments, the incentives
for clean energy industries to flourish, whether in China or in South Korea or in the United States. And I think right now it's pretty clear that the big winners are going to be Asia. Those governments are going to invest around $50 billion a year over the next 10 years. I think we'll be lucky if we invest about a fifth of that. If you choose to ignore this and hope it goes away, then you will ultimately need to be buying these technologies from countries and cities and businesses that have decided to go green. It's an investment that will pay for itself. As those industries get going, as they generate tax revenue for the federal government, it will more than pay for itself in the same way that our investments in pharmaceuticals, in aerospace, in personal computers, and the internet have paid off many, many times over. The subsidies that are in place for fossil fuels are really everywhere, and it's so much so that we don't even think about them anymore, but they absolutely change the game in ways that if we don't find these short-term subsidies for renewables, they simply won't be able to get in. Oil pumpers have all kinds of interesting ways they tap into government funding and protectionist financing plans. The entire energy industry is rife with politics. So it's unfair to say, should there be none in energy and clean tech when it's all over the oil industry? The United States built much of its railroad system to bring coal from coal mines to power plants. That's a subsidy that's almost incalculably large in the market. Name a product out here that isn't subsidized. You can't name one. Whether it's cars, whether it's tractors, whether it's combines, whether it's food. That's what makes us work. It's actually remarkably simple. If you want to change the rules so that not only are new clean technologies benefited, but we do it in a way that's fair, we simply need to make all technologies pay for the degree to which they harm us as humans and the environment around us. And the most direct way to do that isn't to tax energy or to put a tricky price tag on energy, it's to tax pollution. We didn't win the space race with the Soviet Union by putting a tax on airplanes or jet airplanes to get a rocket. We just went out and built those things. We didn't have cap and trade on typewriters to get the personal computer. We didn't have a tax on the telegraph to get the internet. The government did those things directly. I think we're approaching that far too indirectly now for it to succeed. As individuals, we need to make sure the homes that we live in and the places that we work are efficient and we're using renewable energy. As government leaders, we need to pass the laws, fund the programs, and set the policies for clean energy. It's very simple. We don't have that many things that emit carbon dioxide to the atmosphere. I have the tailpipe of my car. I have maybe my lawnmower. Then there are power plants making electricity for me. So let's capture the carbon from those power plants. Let's give me an electric car and I'll have a plug-in lawnmower and we're done. In my lifetime, we have succeeded in eliminating most of the air pollution that was making our cities gray and ugly and making it hard to breathe. And we did that by setting strong standards, by pursuing good technologies, technical solutions, and we achieved great results. I now look at the issue of global warming as something that we can start working on right now and make a difference that will save California, maybe not in my lifetime, but in that of my children and grandchildren. Most of the experts we spoke with agree. We need to invest in building the things we already know how to build. Electric cars, clean energy like solar and wind, and efficiency throughout the system. Government can take the lead by creating policies and supporting the development of these innovations. By creating and selling these clean energy solutions to the rest of the world, we can help prevent climate change globally while also boosting our economy here at home. We can and should do these things for our kids' sake and our own. We came into World War II flying biplanes, and within 5 or 6 years, we had jet fighter planes. And so when we want to have a technological innovation and deploy something rapidly, if we feel there's enough of a threat, we can do it quickly. We know this market is going to be growing in these new energy technologies. America needs to be the country that is making them and selling them to the world. What are they going to say at the end of this 21st century about the people, not of Greensburg and Kiowa County, but the people of this earth? My vision is they're going to say they changed their ways and they decide to take care of their environment.